Ես ներողություն եմ խնդրում, այո, այո, ես հիմա գործընկերս հայտնեմ, որ պետք է նախարարի հետ, չէ՞, նախարարի հետ, պարոն Զորավան, ես խնդրում եմ դուք եւ պարոն Մկրտչյանը միասին բացանան։ Մենք ասում ենք գործընկերներ հիմա Քանի փաստաբան 502 փաստաբան երկրորդ մեջ միացել են։ Սա հիմա մեր գործընկերները կանձնեն, մենք էլ կբարձրանանք ներքին գործերի նախարարի հետ հանդիպման, իշնենք ձեզ կներկայացնենք մեր քննարկման արդյունքները, լա՞։ Thank you.